Ասում եմ ազգային ժողովում կուտակված այդ ուսապարկերի հայր ընտանիքային հանդիպում է ազգին նվիրված մարդկանց հետ միասին։ Սա առաջնային արձանագրումն է կարծում եմ։ Ես կարծում եմ նաև երբ շատ ընկերներին հորդորել եմ, որ երբևէ մենք չփորձենք այս իշխանություններին բնութագրել ապաշնոր գիտակցության առումով թույլ անթեք անձին։ Բացարձակապես մենք այս անձանց պետք է բնութագրենք մեկ բառապաշարով՝ դավաճան գործակալական ցանկ։ Եթե մենք հաշվարկում ենք նրանք 80 թվականից, որ եկան և ինչ արեցին, և հիշողության խորհուրդ չունենան, կտեսնեք, որ նրանք քայլ առ քայլ եկան։ Քայլ առ քայլ եկան, բանակը կործանեցին, բանակը վարկաբեկեցին, գեներալներին վարկաբեկեցին, հայ գրականությունը, հայոց պատմությունը վարկաբեկեցին, հասցրեցին Հայաստանին պատերազմի, երիտասարդներին 5000 և ավելի զոհեցին, 12000 և ավելի հաշմանդամ թողնելով։ Եվ այս պայմաններում մենք սրանց համար ենք, որ դրանք ապիկար են, ապաշխոր են, ես կարծում եմ դա բառացի սխալ ցանկություն է։ Սրանք ռեալ դավաճաններ են։ Եվ երկու և նաև ես իմ գործընկերոջը դարաճարկեի ու խնդրեի նման հայտնանվեր դալիճով Նիկոլ Վովայի Փաշինյան անունը ազգանունը չասել։ Կա ապիկար ստահակ, ազգակործան ստահակ, և այդ բառերը պիտի ուղիղ ասել, չվախենալ։ Մենք հիմա ասում ենք եկեք ռազմավարական ծրագրեր գրենք, խելամիտ բառը, պետք է գրենք։ Գուցե նաև շատեր ունեն դա ձեռքի տակ, բայց իրենի բարեկամներ, մենք շատ ենք մեր գործընկերներով խոսում, եթե մարդու տունը հրդեհվում է, բաժարը ընկել, ինչ մտածում է, թե տունը ինչպես վերանորոգի, չէ՞ որ առաջին հերթին մտածում է, պետք է հրդեհը հանգցնել։ Մեր առաջին գործը պետք է լինի այդ սրանց արագ հեռացումը։ Դա բոլորիս հայտնի է, նրանց բոլոր դավաճանական քայլերը, ամեն ինչ ասվել է, բոլոր հայերը տրվել են, մեկ քայլ է մնում, մենք կարողանանք գտնել եղանակը սրանց հեռացնելու համար։ Վլադիվաստոկում Ռուսաստանի նախագահը հայտարարում է, որ ես Խելամիտ է հայտարարում, որ Լուգանսկի, Դոնեցկի, Ղրիմի բնակչությունը լեգիտիմ իրավունք ունեն ինքնորոշվել։ Եվ այդ ժողովրդը ինքնորոշվել իրավունք ունի առանց պետության իշխանության, թույլ տվության և համաձայնության։ Եվ այս ստահակը մեկ բառ չի բարձրացնում, որ առավել ակնհայտ է Ղարաբաղյան խնդիրը։ Ինքնորոշման մասին մեկ բառ չի ասում։ Եվ էլ ինչ են կարծում սրանից, մենք նոր բան ենք ստանալու։ Մենք հիմա ասում ենք, իշխանությունները սա չեն անում, նա չեն անում, բանակը չեն վերականգնում, մեկ պատուշ չեն գնում, ումից ենք մենք սպասում։ Սպասում ենք այս ազգակործան ստահակները, որպեսի բանակը վերականգնել, որպեսի հայրենիքի ժողովրդի արժե համակարգը, որ կոտրեցին, վերականգնեն դրա։ ասում ենք գնանք մարզեր, լավ մարզեր գնալուց ինչ են պատկերացնում, ինչ պետք է անել մարզերում։ Հավաքվել ամեն գյուղում մարդկանց հետ խոսել, մենակ խոսել, բազմիցս ասել եմ, նրա գիրքը պետք է տա դրա աղջիկները ընթերցեն։ Ես ասել եմ, այդ դեպքից պետք է քաղվածքներ անել, այդ քաղվածքները ծրուցիկի վերացել և բաժանել հատկապես գյուղական շրջաններում, որ մարդիկ հասկանան, թե ով է իշխանության գլխի բացմանը, որ հասկանան, որ նա իրենց ընտանիքներն է կործանում, իրենց երեխաների ապագան է կործանում։ Եվ հիմա մենք խոսում ենք Հայաստանի ու Արցախի անվտանգային խնդիրների մասին։ Սիրելի բարեկամներ, Արցախի անվտանգային խնդիրը քանդվեց և կործանվեց 18 թվականից սկսած։ Եվ ևս Արցախում սկսեցին Արցախ-Հայաստանցի տարբերակումները տարածել։ Հիմա Արցախի ժողովուրդը, ես բազմիցս եղել եմ Արցախում, բացարձակապես հույս չի կապում Հայաստանի հետ։ Եվ օբյեկտիվորեն ճիշտ է անում։ Այսօր Հայաստանի իր անվտանգության մասին չի կարողանում մտածել և ինչ Արցախի անվտանգության մասին է մտածելու։ Դրանց հույսը այսօր մնացել է ռուսական խաղապահ ուժերը։ Բայց այսօր նոր կարծածին, որ կարմիր շուկայի ու թաղավարտի հատվածում 30 րոպե կրակոցներ են նչել։ Եվ սա ևս խնդիր է, այսինքն ինչի խաղապահուժերը գտնելով այնտեղ կրակում են։ Եվ այս իշխանությունները որպեսի միջոցներ ձեռնարկեն, ամեն մեղքը տեսնում են ռուսական խաղապաների վրա։ Կարծես թե հետևյալն է դառնում, դու քո տունը չես պաշտպանում, հարևանիդ ասում ես ինչի չի գալի տունը պաշտպանել։ Մենք այս բոլոր հարցերի լուծումը բացարձակապես մեր ճանապարհով կարող ենք ունենալ։ Կարող ենք ունենալ մեր միասնականությամբ։ Հիմա նա քննադատել ընդդիմադիր շարժումների, ընդդիմադիր հայացներ ունեցող անձանց քաղաքական գործիչների։ Եվ ինչ են դառնում։
ոչ թե պետք է քննադատել, այլ նստել երկխոսության եւ վերլուծել խելքերի տալ ոնց անեն օր առաջ ազատվեն սրացից։ Փակ հանդիպումը մեկ գաղափար պետք է ունենա։ Երկերը ու ճանապարհները սրանց օր առաջ հեռացնելու։ Ես այդ ճանապարհ չեմ տեսնում։ Եվ հակառակը արդեն բավական է, մենք մտածենք սահմանադրական եղանակով։ Սահմանադրական եղանակով այս տարածքները չեն ներառվում։ Միջազգային կոնվենցիաներով հաստատված փաստաթուղթ է, եթե մի իշխանություն չի արտահայտում, չի պաշտպանում իր ժողովրդի շահերը, գործում է հակառակ ժողովրդի խնդիրների շահերի պաշտպանության, հակառակ պետության տարածքային ամբողջականության ու անդերկատվության, այդ ժողովրդը լեգիտիմ ու իրավապահ հեղափոխության։ Եվ մենք պետք է կարողանանք համախմբել դրանք։ Դա կանենք ընդդիմության բոլոր ուժերի հետ միասին, առանց քաղաքացիների ցուցիչների պետք է միասնաբար գործենք։ Մեր այսօրվա տարանջատումը երկրի կորցանում է տալու։ Ես ոչ եմ անում միասնաբար գործել, որ առանց դրա հեռացնելու։ Այսքանի շնորհակալություն։